Խաբար է։ Չէ, իրեք օրա զանգում ենք, զանգային չի պատասխան, որտեվ հեռախոսը անջատել է։ Համ Facebook-ից է ջնջվել, համ էլ Instagram-ից։ Ահ, կարող է դիվանի տակ ընկել։ Երեխեք, կարող է տանը վաննայի մեջ ջնգյալով հացից պերետոզա եղել։ Լավ էլի Զառա, հիմա հումոր անելու ժամանակը չի։ Եկեք գնանք իրանց տուն։ Սոնա, ո՞նց հումոր անելու ժամանակը չի։ Հաղորդումը արդեն սկսել է, ու այսօր մեր հոբելյանական 69-րդ հաղորդումն է, երեխի։ Լավ էլի լի սուս մնա։ Բարև ձեզ։ Եա։ Եկար որոնվող նկար։ Ինչի՞ մեր զանգեն չես պատասխանում, Տոմա։ Երեխեք, մի բան ասեմ, չեք հավատա։ Որոշել եմ այլևս հեռախոս չպահել, ջնջվել եմ բոլոր սոցիալական կայքերից ու երջանիկ եմ։ Վայ Տոմա ջան, մենք էլ ահավոր անհանգստանում էինք քո համար։ Վայ չէ, երեխեք, ես ուրախացել եմ, մտածում եմ Տոմային փախցրել են։ Փախցրել են։ Ես ոսկորին հազիվ շների ձեռից փախցել եմ։ Այ Մաշատես, դու ինչ ագրեսիվ ես։ Իսկ ես որ հեռախոս չունեմ, շատ խաղաղ եմ, հանգիստ, նյարդային համակարգս կարգավորված է, ոչ մի բանից կախում չունեմ։ Տոմա, հիմա ուզում ես ասի զարայտշնիկը տունը գցած, ա՞։ Ովչանա։ Ուֆ, ես չեմ պատկերացնում առանց հեռախոսի։ Այս դարում մարդն առանց հեռախոսի ոնց որ ձուկն առանց ջրի, ծաղիկն առանց հողի, Women's Club-ն առանց ինձ։ Երեխեք, ես լի չեմ պատկերացնում առանց հեռախոս, որ պարապ եմ մնում, խաղել եմ խաղում, նկարվում եմ, մտնում եմ սենց բաներ եմ անում ատերով։ Լավ, Լիլի, հելը մի րոպե, հա։ Տոմա, ինչի որոշեցիր հեռախոսից հրաժարվես։ Որովհետև Սոնա, հեռախոսը մեզանից ահռելի շատ ժամանակ է տանում, իսկ հիմա այդ ժամանակը ես ծախսում եմ իմ վրա, առավոտները վազում եմ, գիրք եմ կարդում։ Երեխեք ջան, փորձեք, նենց կայֆ է։ Տոմա, վազելով ո՞նց ես գիրք կարդում, դրա կայֆը ո՞րն է։ Տոմա, որ մեկ ուզեցավ քեզ գործնական առաջարկանի, ո՞նց է գտնելու քեզ։ Զանգելիա պրոդյուսերից։ Ո՞նց, այսինքն հիմա որ տնեցիները ուզենան քո հետ կապնվեն, պիտի զանգեմ պրոդյուսերի։ Չէ, դե տնեցիների համար ես առանձին թաքուն համար եմ վերցրել։ Դե մեր համար էլ թաքուն համար պահի։ Իլի տենց կդառնա, որ երկու հատ հեռախոս ունեն, իսկ դա շատ վնաս է մեր առողջությանը, հատկապես շատ է ազդում ուղեղի վրա։ Հա՞, ուղեղի վրա։ Լի, այսինքն օրինակ դու հեռախոս օգտագործելուց առաջ ու հետո տարբերություն զգում ես։ Իհարկե Սոնա, զգում եմ։ Մինչև հեռախոս ունենալը 4 անգամ 4-ը չգիտեի ինչքան է։ Ինչ հիմա գիտես։ Զառա, իհարկե գիտեմ։ Հեսա 16։ Տեսար Տոմ ջան, տարբերություն չկա։ Բայց Սոնա, մենակ հո հետ չի, տեսողության վրա էլ է ազդում։ Ճիշտ ասում, երեխեք, դա էլ է ճիշտ ասում։ Մարդկա օրինակ հեռախոսի մեջ մտնում, ա, այսինքն գնում ա ստոլբան չի տեսնում ու գլուխը խփում ա ստոլբային։ Բայց ես լրիվ համաձայն եմ Տոմայի հետ։ Գիտեք, չէ, այդ հեռախոսների ռադիոալիքները դաժե մեղուներին են վնաս։ Մաշա, դու էլ ինչպես միշտ քո փայ մեղրի դարդն ես անում։ Երեխեք, բայց ու գիտնականները ապացուցել են, որ հեռախոսները ազդում են նաև ախորժակի վրա։ Ընդեց որ Մարջան, կարաս մի 10 հատ հեռախոս պահես։ Լսի, այ բացովի փագովի մատարոլա, ես հելոք պայի, թե շլեյֆըդ կպոկեմ։ Տոմ, լսի, մի բան ասեմ, ինչ է Ինստագրամից սայտը ջնջեցիր, ծախեր լիքը փող կաշխատեիր։ Ճիշտ ասում Տոմա, այդ պիրիպիսկիքըդ գիտես ինչ թանգով կարայի ծախիր։ Լիլի, մեջներիցս ամենաթանգը քո պերեպիսկեքն են։ Երեխեք, բայց մեկա ես առանց Ինստագրամ չեմ պատկերացնում ինձ։ Հայ տղամարդիկ էլ իրանց չեմ պատկերացնում առանց քո Ինստագրամ։ Երեխեք, հիմա սկի երեխեք առանց հեռախոս դպրոց չեն գնում։ Հա, բայց մեր ժամանակ, որ մենք առանց հեռախոս ենք դպրոց գնում, այդ մեր համար ինչի չէին անհանգստանում։ Տոմա ջան, որովհետև մեր ժամանակ TikTok չկար, ինչի համար անհանգստանում։ Տոմ, համելեն խանութի 5000-ը ինչի՞ չես տալի։ Այսինքն, դե դու անհասանելի ես, մեզ են զանգում։ Մաշ ջան, եթե քեզ զանգում են, ինձ էլ գրում են։ Հեսա Արման Գալստյանը գրել է, Զարջան, ոնց կարանք Տոմային գտնենք, վրաս հետը գործ ունեմ։ Ինչ էլ թույնովտո՞ է ակշում Rolls-Royce։
Լսես, կարողա քո շանսնա, լավ է թանկանաց ավտոյա։ Ա, տեսել եմ, մենա կռիլուն մեքենա էս գնինա։ Հա, ինձ էլ ա գրել, Արման Գալստյան, չէ՞։ Ինձ էլ ա գրել։ Հա, ինձ էլ ա գրել։ Ինձ էլ ա գրել։ Պայմանավորվելին վաղը հանդիպենք։ Այն Նիհար բաջի, ես քեզանից չի որ ես շանսը բաց ես թողում, հլա ասա տենամ տակը ինչ կա։ Երեխեք դե, մութ էր, մեքենայով գնում էի, չտեսա խպեցի Ռոլս Ռոյսի կռիլոն փչացրեցի, վախեցա տենց փախա, հեռախոսը սանջատեցի, սոցիալական կայքերից էլ ջնջվեցի Facebook, Instagram-ը։ Լավ, ինչ ես վախեց, Տոմ ջան, հատ զանգի իրան, պայմանավորվեք, խոսացեք, հանդիպեք, ոբշմ, տղերքով իրար հասկացեք։ Զանգի, հա, բա ինչ, զանգի, ժամանակ մի կորցրու, շուտ արա։ Լավ, սպասեք զանգի։ Չի դու որ տեղը պայմանը։ Մոտ տեղ ազատ է։ Տոմա, զանգի։ Գնաց զանգ։ Ալո, բարև ձեզ, ճիշտ ասած ես եմ ձեր մեքենային խփել կրիլոն, մի խոսք, ոնց ամեն ինչ նորմալ ա, հաստատ, վա ինչ լավ, բա ուրիշ ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել, օրինակ ամուսնացած եք, հա, դաշը երջանիկ եք, ինչ ապսոս, դե լավ, եթե պետք լինեմ, զանգ եք, որ բաժանվեք, տեսցում։ Հրեխք, հետում ես գրում։ Չեմ գրում, Ինստագրամս ու Ֆեյսբուքս եմ վերականգնում։ Բարև ձեզ, այդ ինչ ենք վերականգնում, ձեր ուղեղի մահացած բջիջները։ Բարև, Կլեոպատրայի ֆոլոուեր։ Դու ես մի բան հարցնեմ, էլի։ Այն ժամանակ ժայռապատկերները, որ ուզում էիք լայքեիք, հորթի սիրտը հանում էիք, սենց ճպցնում էիք ժայռի վրա։ Չէ, մեր միջից լեզվին տվողի սիրտն էինք հանում, ճպացնում ժայռի։ Դիմիջալոց, Տոմա, ուր ես? Վայ, մամա ջան, տարիքի հետ լրիվ տեսողությունը վատացել ա, հեսա կողքս այ կնիկ։ Զարա, մի հատ հանգստացի։ Տոմա, երեքօրը քեզ եմ փնտրում, ուր ես? Վայ, Լուիզ ջան, երկար պատմություն ա։ Ոչինչ, Տոմ ջան, Լուիզը ժամանակի խնդիր չունի։ Լուիզան ես կյանքում ընդամենը մի խնդիր ունի, այդ դու ես։ Նենց որ սուս մնա, հասկանանք ես աղջիկը ուր ա։ Մեքենաս էի խփել, Լուիզ ջան։ Վայ, որտեղ? Տիգրան մեծ։ Վայ, Տոմա, լավ էլի, Լուիզ, նայ, ձկան խանութով եկար, մտնում ես առաջվա բաղնիքով, ոսկե ձկնիկ ռեստորանի մոտով ուղիղ 200 մետր ոտ-ոտ, իջնում ես ստեղա։ Դե ասա Գայանե ունիվերմագի մոտ պրծի էլ, Տոմ, իսկ ով էր մեղավոր, ինչ ավտո էր? Ռոլս Ռոյս։ Հա, փաստորեն մեղավորը դու ես։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև, ոնց եք։ Լավ, Կարջան, դու ոնց ես։ Լավ, Տոմ ջան, ինձ բան չունես ասելու։ Կարջան, կներես, մեքենաս էի խփել, դրա համար էի անհասանելի։ Յա, ի՞նչ է ասում։ Ոչինչ, որ ես եմ սաղ այդ հարցերը տեղը գցել, Տոմա ջան։ Լուրջ ես ասում։ Լուրջ եմ ասում, այ ես ձեռքերով զամասկել եմ այդ կրելով, սպասում եմ, որ չորանա ներքենք։ Նենց որ ժամանակ մի կորցրեք, գնացեք պատրաստվելու, Տոմա ջան, դու էլ կպի մի հատ գնունի ներվերցրու հետարը։ Թող զանգի կլորին։ Լավ, սենց ենք անում, դու գնացեք պատրաստվելու, Տոմ ջան, դու պալյուբոմ ու գնա գնունի ներք վերցրու արի, դու էլ եթե կարաս, Լուիզա ջան, զանգի կլորի։ Կարեն ջան։ Հա, Մարջ ջան։ Կար ջան, գիտես, իմ ավտոյի վրա էլ ինչ-որ խազեր կա, կարող ա իմ հարցերն էլ ուզես։ Ռոլս Ռոյս ես քշում։ Չէ։ Դե գնա պատրաստվելու, Մարջ ջան։